գալիս են փողոց, այն էլ փողը։ Որ ոչ թոշակ կա, ոչ աշխատավարձ կա, ինչ ապրելու երկիր։ Կոնկրետ սոցիալական խմբերի համար պիտի տարբեր ծառայություններ անվճարի։ Ու մենք նաև ասում ենք, որ երբ որի հասանելի չէ ոչ մեկին։ Ներկապահին ես քաղցկեղ հիվանդուն եմ տունը, մի միլիոն ծախսերը բնույշուն։ Միջտեղ խոսքը, որովհետև թղթի վրա գրած ամնում օրենքը, մենք պիտի կիրառենք դա, մայր ջան։ Դե դրա համար պիտի փոխեք որ հավատակ։ Պետք է գնաք ընտրության, չընտրեք նրանց, ովքեր ասել են անվճար լինելու չեն արել։ Գնացեք ու փոխեք այս իշխանությունը։ Ո՞վ է աշխատավարձ փարսացնում։ Դե այդ փոշակ փարսացնում։ Ինչ են քիչ բարձրացել են, ինչքան կարողացել են։ Երկիրը կռվի դաշտ։ Ահա դե պետք է գնալ փոխել նրանց, ով ասել ա ու չի արել։ Սա է ճանապարհը, մայրիկ։ Ճանապարհը սկան տարի 70 տարեկան կլինի։ Անընդհատ լսել ենք, ընտրել ենք ու ոչ մի բան չենք տեսել։ Չէ, այդպես չի, պետք է մեծամասնությունը մասնակցի։ Ընտրությունների 40% ա դեն։ Ես ամենից դժվարում եմ ու չեն։ Հավատքով գնացել են ոչ մի բան չի, բոլորս պետք է խրախուսենք, որ գնան ու փոխեն նրանց, ով խապել են։ Այս մարդիկ խապել են ժողովրդին, պետք է հավատալով գնացել են, ոչ մի բան չեն։ Ես հասկանում եմ, բայց այդ հուսահատությունը չի գնացում։ Ես ես այդ համաձայն եմ, բայց ու կեն 40%-ի մեջ եք, դիմարտիկ մասնակցեն, գնան, չընտրեն նրանց, ովքեր իրենց խապել են։ Սա է ճիշտը։ Չի, որ չմասնակցեմ, հավատալով գնացել են։ Ես գիտեմ, էլի պետք է մասնակցեն։ Բայց գնալ փոխել նրանց, ովքեր ձեզ խապել են։ Բայց արդյոք չեք տեսնի։ Խապել են, գնացեք փոխեք, սա է ճանապարհը, մայրիկ, ինչ ասեմ։ Այո, մենք սոցիալական խմբերի համար, ովքեր որ ի վիճակի չեն իրենց բժշկական ծառայությունները հոգան, պետք է սուբսիդավորվի։ Այո, որտեղ դուք չեք կարող մենակ մնալ այդ խնդիրների։ Գնում են խնդիր տալիս են հիվանդության վտանգը, դա գնաս կամուցում արա։ Որտեղ եկամուտ չունենք այդ բավարար։ Ես ջան, աշխատավար չունեմ, ոչ մուծեմ, ու գնամ մեռնել, մեռնելն է ժանչի։ Ես դեմ ապրենք։ Ինչո՞վ ապրենք։ Ապրելու երկրում ապրել լավ է, եկամուտ երկրում ուսինենա։ Գնացեք, փոխեք այս իշխանություններին, դա է ճանապարհը։ Կներեք, իսկում եք ընտրել, որ ասում եք գնացել, ընտրել են։ Ինքանդիլյան, ինքանդիլյան։ Էդի պասական դասնել չի։ Ամեն մարդ գիտի անդրությունը ու մի արի, ում հավատացել ենք նրան իրականացել։ Ում հավատացել ենք նրան ընտրել ենք, բայց ոչ մի բանի արդյունք չենք տեսել, կան ժամանակ։ Մերսի։ Ոնի թոշակ ավելացնեն մարդիկ։ Բանկոմատից թողնարում չի բարում, ես արդեն վերջացած ցերկիդ մեջ։